Սերս Սարգսյանն այսօր արդեն պետք է յետ կանչած լիներ հայկական կողմի ծորագրությունը հայ-թուրքական արձանագրություններից գտնում է Հույդահայդատի եւ քաղաքական հարցերի անձնախմբի ղեկավար Կիրոմանոյանը։ Նրա համոզմամբ մեկ տարի առաջ ողջամիտ ժամկետով արկախելով եւ սարրեցնելով ծորագրությունները Սերս Սարգսյանը բավականին մեծ հնարավորություն տվեց Թուրքիայի վավերացնելու արձանագրությունները։ Կարծում եմ մեկ տարին բավական ժամանակից էլ ավելի է։ Բանավանդ որ Թուրքիան այս մեկ տարվա ընթացքում եւս մի քանի արիտներ է ստեղծեց որի հակոպի որպես պատասխան Հայաստանը պետք էր գնա այդ քայլին, որովհետեւ Հայաստանը արդեն ցույց տվել է աշխարին, որ Թուրքիայի պատճառով որ դաբալվեցին արժանագինները։ Եվ այդ խնդիրը այլևս Հայաստանը պետք չէ ունենա այդ մտահոգությունը, պետք չէ ունենա, որ եթե ինքը զրակցյունները հետ վերցնի, ուրեմն աշխարհ իրեն կմեղադրի։ Թուրքիայի վերջին տնտեսական դերասвоրումը Կարսի բարեկամության հուշարձանի քանդելն էր։ Այդ զուտ քաղաքական քայլ էր, ոչ թե որ արվեստի հետ կապված։ Գերմանանի համոզման պայս երկու տարիների ընթացքում Թուրքիան ստացավ ինչ ուզում է։ Միջնորդ պետությունները, մասնավորապես Շվեդիան, Անգլիան եւ Նացիան الناագները արդեն megenabանում են, որ հայ-թուրքական պատմաբանների անձնajoվ կստեղծվի եւ կքննարկվեն պատմական հարցերը, եւ ամենևին կարիք չկա ցեղասպանության ճանաչման բանաձև ընդունել օրակարգ։ Իսկ Թուրքիան այս ամենի դիմաց ոչինչ չի տվել Հայաստանին։ Վիճապագումը բարել է Հայաստանի դիվանագիտական հարաբերությունները, չի աստատել արավեն արձանակբյունների մեջ ուղագիորեն չնշված Ղարաբ օկտոբրոսում այսինքն մենք այս արձանակտներով այս նեսկին ներկայիճակով արդեն Թուրքիան դվել են այն բոլոր նախապայմանները բավարարել են այն մոնոր նախապայմանները որ դեր 91 թվականի սեպտեմբերից առաջ էլ իրենք մեզնից պահանջում էին Իդեպ Կիրոմանոյանը վստահ է որ Օբաման հերթական անգամ չի արտասանից ցեղասպանություն բառը եւ կրկին Թուրքիայի պատճառով մենք նույնիսկ ցույց տովում ենք որ դիկին Քինտոնը կա որպես Բեդկարդուղա երգին մտնի Երբ որ ոդը դնում է դիզենագաբերտի բարձունքին, ասում են որ ես հիմա ինձ պետք է արդուղի, ես հիմա մասնավոր քաղաքացի եմ, եկել եմ ծագիպսակ դնելու, ոչնչ դուն գնա։ Ինչպե՞ս որ մեր ժողովրդի նախագահ 24-ին հայտարարություն է անում, որ թե դուք գիտեք իմ անձնական դեսագետը, ես չհասկացա, հա իդգնոջ է թերապևտյան խնդիր չոր իր անձնական դեսագետը լինի, կամ նախագահի դեսագետը, կամ մղկի դեսագետը չի։ Այսինքն մենք ասելով որ մենզ մենք որովհետեւ վստահել ենք համարվում հիմա արեմուտքի կոմից շատ ներողություն դա ծիծաղելի վիճակ է որովհետեւ երեխային նման ինչ ուզում են անում ենք եթե ինչ ուզում են անում ենք է բարոժը որ մեծ միշտ ինչ լավ լավ ինչ լավն է դուք ինչպես որ մեր արդ գոձնահանարի դժերին բան արեցին ըստորակ դենժ Ջանա Մարկոսյան Հովսեփովսեփյան Աիփվե